Բարձրաց հարգելի գործընկերներ, շատ կարևոր հարց ենք այսօր քննարկում Կենտրոնական բանկի նախագահի ընտրության հարցն է ու այդ հարցի կարևորության ու այդ հարցի նկատմամբ հետաքրքրության մասին խոսում է թե հարցերի ծավալը, թե այն հանգամանքը, որ մենք առավոտյան ժամը 10-ից մինչև այս ժամը դեռես թեման քննարկում ենք ու կարծում եմ, որ այս մեր մի քանի ժամը, որ այս թեմայի վրա կարելի ասել աշխատում ենք, ամենևին ժամանակի կորուստ չի, որովհետև շատ որակյալ քննարկում տեղի ունեցավ, թե պարոն Գալստյանը իր պատասխաններով ու մոտեցումներով, թե մեր գործընկերները իրենց ելույթներով ու մեզ լսողները անգամ են մարդիկ, որոնք որ տնտեսագիտության հետ այդքան էլ սերտ առնչություն չունեն, իրենց համար կարծում եմ այսօր շատ ուսանելի օր է, որովհետև նոր մենք խոսում ենք այդ գիտելիքի ու այդ գիտելիքով կիսվելու մասին, այդ գիտելիքով պարոն Գալստյանը արդեն այսօր սկսեց կիսվել, նաև մեր գործընկերներից պարոն Խաչատրյանին հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել իր շատ ինֆորմատիվ ու կառուցողական ու կարևոր ելույթի համար։ Ես անկեղծ ասած պարոն Գալստյանին նոր չի, որ ճանաչում եմ ու մտածում եմ, եթե մարդիկ կլինեմ, որոնց մոտ այս իր տեխնատության հարցով դեռևս անորոշություն կլինի ընտրել թե ոչ, ես իմ խոսքով փորձեմ այդ անորոշությունը ցրեմ ու ասեմ, որ պարոն Գալստյանը շատ հարմար տեխնատու է, բայց կարծում եմ, էլ դրա կարիք չկա, որովհետև այս 38 հարցերի ու հնչած պատասխանների փաստը արդեն ինքը ամենախոսում վկայությունն է, որ մենք կատարել ենք շատ լավ ընտրություն ու ես իրոք ուրախ եմ ու հպարտում, որ մենք շատ լավ ընտրություն ենք կատարել ու հուսով եմ, որ այդ ընտրությունը, հուսով եմ, որ ժամանակը զուտ կհերիքի, որ ընտրությունը այսօր ավարտին կհասցնենք։ Այստեղ մի կարևոր հանգամանք էլ եմ ուզում նշել, ուշադրություն դարձրեցիք, որ պարոն Գալստյանը նաև շատ պրագմատիկ է, այսինքն իր արտահայտությունները առաջիկա շոկերի հետ կապված խոսում են մասին, որ ինքը պատրաստ է այս դժվարին իրավիճակում, հետ կորոնավիրուսային իրավիճակում ստանձնել բավականին բարձր պատասխանատվություն։ Կենտրոնական բանկը, ինչպես նշվեց, Հայաստանի ամենակայացած ինստիտուտներից մեկն է ու այդ ինստիտուտը իր կայացածությունը արդեն վերջին շրջանում շատ հաճախ ստիպված եղել ապացուցել ու հաջողությամբ ապացուցել, սկսած 2018 թվականի, չէ, ավելի շուտ էլ սկսած 2014-15 թվականների շոկերից, ես ամենաթարմերն եմ ասում, 2018 թվականի ապրիլ-մայիսին տեղ ունեցած հեղափոխությամբ, երբ նման իրավիճակներում երկրների ֆինանսական համակարգերը ուղղակի փլուզվում են, իսկ մենք կարողացանք շատ սահուն ու անցնցում այդ ամեն ինչի միջով անցնել և վերջացրած այս ընթացիկ իրավիճակով, եթե կհիշեք, մի քանի օր առաջ, չգիտեմ, միտումնավոր թե ոչ միտումնավոր սպասումներ էին փորձում ձևավորել, որ մեզ մոտ կարող է փոխարժեքը փլուզվի և այլն, բայց տեսնում ենք, որ այդ առումով նույնպես ամեն ինչ վերահսկողության տակ է և այս առումով Կենտրոնական բանկի դերը շատ մեծ է։ Ընթացքում բաց թողումներ եղել են, թե չեն եղել, իմ գործընկերները մի քանի տենց հանգամանքներ նշեցին, սկսած հեռավոր 2000-ականներից մինչև այսօր, իհարկե բաց թողումներ եղել են ու դրանք անխուսափելի են, բայց մենակ չաշխատող կառույցը կամ չաշխատող մարդը ապահովագրված կարող է լինել բաց թողումներից, այնպես որ ամենակարևորը, որ մենք ընտրենք այն մարդուն, ով կարող է այս ֆինանսական կայացած ինստիտուտը ոչ միայն պահել նույն մակարդակի վրա, այլ նաև առաջ տանել։ Ու հիմա չնայած մենք ընտրում ենք Կենտրոնական բանկի նախագահ ու այս պրոցես ինքը քաղաքական է, այս ամբողջ գործընթացը ու ընտրությունը իրենք քաղաքական պրոցեսով ինչ-որ ելքի են հանգելու, բայց մենք ընտրելու ենք ապակաղաքական կառույցի ղեկավար ու ընտրության փաստից հետո, պարոն Գալստյան, դու արդեն քաղաքականությունից միանգամից պետքա կտրվեք ու հարկ եղած դեպքում անգամ պետքա ընդդիմանաք քաղաքական շահերին, որովհետև ձեր տված ամենամեծ օգուտը պայմանավորված է լինելու ձեր պրոֆեսիոնալիզմով ու անկախությամբ։ Ես կոչ եմ անում ևս մեկ անգամ մեր գործընկերներին առանց տատանվելու կողմ քվեարկել Մարտին Գալստյանի տեխնատությանը։ Շնորհակալություն։